Դա էլ է, էլի պաշտպանողական ռեակցիա փաստորեն։ Ասենք, մտածում է իմ հետ լինի, որ մենակով չլինի, էլի։ Այո, լուրջ եմ ասում եմ։ Չէ, հետաքրքիր է, էլի։ Ինչ ձև ենք մտածել տարիներ առաջ ու հիմա ոնց է, որ նորմալ է դա, նկար ես տեղադրում, երեխուն մենակ նկարը տեղադրի, թող տեսնեն, ասենք, այդ հիշեցի այն վիդեոն է, որ տղան մեծացել է, ամուսնանում է, ասենք մամայի ձեռը պինդ բռնած կանգնած։ Խնդրում եմ։ Պատկերացրեցի ինձ, տեղ էլ էլի մենակ չի թողում։ Էվա։ Բա լուրջ եմ ասում, չես պատկերացնի։ Ինչ մամա էի։ Հիմա լրիվ ուրիշ։ Ես շատ գիտեմ։ Սենց մտքերով գնացել էի հետ։ Վախում է, ասում է հանկարծ երեխուս որ նեղացնեն, ինչ որ բան գրեն, ես հետը լինեմ։